Այսօրվա մեր դարձյալը սկսենք կարոզախոսությունը, ես մի թեթև հիշեցնեմ ձեզի, թե ինչի մասին էի խոսե, ուրեմն նույն գլուխը հայտնության, 8-րդ գլուխը, եվ որ գարտաց եղբայրս, էլի այդ տեղից էր նյութը, 8-րդ գլուխը, երկինքի մեջ մեծ լրություն մի եղավ, դրա մասին խոսեցի, ասեցի, որ քահանայապետը սրբարանը մտնելու ժամանակ այդպես էր լինում, սովորությունը այդպես էր, լրություն էր լինում, մինչև ինքը քավություն աներ դուրս գար։ Եվ ժողովուրդը ինքը լուր սպասում էր մոտ կես ժամի չափ, մինչև քահանայապետը դուրս գա և օրհնի իրենց։ Ուրեմն այդպես էր գադարվում, դրա մասին խոսեցի, հետո նորից պիտի անդրադառնանք դրա մասին թեթև, և հետո տեսանք, որ ինչ եղավ, 7 հրեշտակներ գային, որոնց 7-ը փողեր դրվեցին, սրանք պատրաստվեցին, որ հնչեցնեն, բայց մինչ իրենք կհնչեցնեն, մենք տեսանք, ուրիշ հրեշտակ մի եղավ, և գայնեցավ, և նրան շատ խունկ դրվեցավ, և ինքը խնգանոց մի ուներ, կամ բուրվար մի ուներ, ոսկեղեն։ Մենք սրանով հասկանում ենք, որ դա հրեշտակ մի քահանա էր, որը այդ գործը պիտի աներ, որտեղ միայն ոսկեղեն խնգանոց քահանայապետները կարող են ունենալ։ Եվ Աստծո առջև միայն ինքը կարող է ներգայանալ։ Ինքը ինչի համար գայնած այնտեղ, որպեսզի սուրբերի աղոթքը առնի և խունգի ձուխերի նման բարձրացնի Աստծո առջև։ Ուրեմն միջնորդ քահանա էր ինքը, և ասեցի, որ սա հասարակ հրեշտակ չի, և սա Քրիստոս ինքն է մարմնարությունից առաջ, որը շատ անգամ հիշված է 5 գդագարանի մեջ, դերոջը հրեշտակը անունով, և դա խորհրդանշում է Քրիստոսը։ Որոշ համարներ ես տվել էի ձեզի, խոսել էի այդ մասին, և դարձյալ մի թեթև նորից այդ մասին պիտի հիշեմ ես, ուրեմն մենք 5-6 գեդեր վերցրինք ելից 3-րդ գլխից, մորենու հրեշտակը, ծննդոց 32 գլուխ, Փանուել Աստծո երեսը, որ ըմբշան մարդում էր Հակոբ, և Օֆսիա մարգարեությունից լրացուցիչ այդ համարի վրա, որ Զորաստեր Աստվածը, որի հիշադակը մարգարեն ասում է Եհովան է, ուրեմն այդ հրեշտակի անունը Եհովան է, այդ հրեշտակը Աստծո երեսը ունի, Աստծո փառքը ունի, և մենք հիշեցինք, ինչպես Հիսուսի համար գրված է Եբրայեցի ստեղծի մեջ, թե ինքը Աստծո փառած լույսն է, իր էության բուն պատկերը։ Ինչպես որ մենք, եթե արևի ցոլկը տեսնենք ջրի վրա, ինչ կիմանանք մենք, կասենք սա արեգակի պատկերն է, չէ, ուրիշ բան չենք ասի։ Ուրեմն Աստծո երեսը, ջաջանչը Հիսուսի, Քրիստոսի վրա է, այդ հրեշտակի վրա էր, և այդ հրեշտակի անունը Եհովա էր, և որ ինքը մորենի մեջ իջավ և մորենին այրվում էր, այնտեղ ինչ եղավ, և մորենի մեջից Աստված ասեց, ուրեմն հրեշտակը իջավ, դերոջ հրեշտակը, և Աստված ասեց, տեսանք, որ հրեշտակը Աստված էր ինքը, և ասավ, ես եմ Եհովա քո հայրերիդ Աստվածը, այդ հրեշտակը Աստված էր, և նրա անունը Եհովա Աստվածն էր, որը ներգայանում էր որպես… Ես ձեզի ուրիշ մի բան էլ ասեցի, որպեսի ավելի հստակ լինի, էլի գրգնեմ դա։ Եսեք, Եհովա անունը սկզբից ծննդոց գրքի մեջ սկզբից չհիշվեց, սկզբից մենք տեսանք Էլոհիմը հիշվեց, որը եբրայերենի մեջ Աստված է նշանակում, բայց ինքը հոգնագի է։ Դրանով հասկանում ենք, որ Հայրը Որդին Սուրբ Հոգին ներգրաված են այդ մեկ Աստվածության մեջը, և ստեղծագործության ժամանակ Եհովան ստեղծագործում էր Հայրը Որդին և Սուրբ Հոգին։ Հետո ասավ Դեր Աստվածը, երկրորդ
գլխից հետո դեր Աստվածը իշեց եւ այդ դերը բնագրի մեջ Եհովան է ինքը եւ քանի որ հունարեն բնագրի մեջ դեր թարգմանված է մենք էլ հայերենը հունարեն բնագրից առնելով դեր ենք թարգմանել բայց ինքը Եհովան է ուրեմն Էլոհիմը ստեղծագործող Աստվածն է հայերը որտին Սուրբ Հոգին իսկ Եհովան փրկիչ Աստվածն է Փրկիչ Աստվածը դրա համար Մորենիի մեջ հայտնվեց Մովսեսին որպես փրկիչ Աստված Իսրայելի ժողովուրդը ազատագրելու համար։ Ուրեմն Եհովայի անունը, Եհովա անունը այդ դերոջ հրեշտակի վրա է։ Դերոջը երեսն է ինքը։ Փան։ Փան։ Այսինքն երբ որ գոդեմարդում էր ինքը, ասեց Փանուել ասեց, չէ՞։ Դերոջ երեսը դեսա ու իմանձս ողջ մնաց։ Հաջորդ բաներից մեկն էլ Հեսուի գրքից էին օրինակ վերցրել, դերոջը զորավարը, որ մերկ սուրմը ձերքը հայտնվեց, լսավ մեզ մեզ, թե թշնամի գոմերը չի եսավ, ես դերոջը զորավարն եմ, ոտկերդ կոշիկները հանե, նույն հրեշտակն էր, ինչ որ Մովսեսի Մորենիի մեջ ասեց։ Եվ ես ձեզի Սամոսից էլ գարտացի, որ ով էր սա, և ասեցին, որ սա դերոջը զորավարն է։ Ինքը դերոջը զորավարն է, զորքերի դերն է ինքը։ Դարձյալ ուրիշ դեղից ես ունեմ խոսելիք, մի քիչ էլ դերոջը հրեշտակի վրայով խոսենք եւ հետո գանցնենք առաջ։ Ուրեմն դադավորած կրկից պիտի գարտամ մի երկու համար, դադավորած երկրորդ գլուխ 1-5 համարները։ Եվ դերոջը հրեշտակը գաղգաղայե բոքիմ ելավ ու սավ։ Ձեզի Եգիպտոսե հանեցի ու ձեզ այն երկիրը բերի, որու համար ձեր հայրերուն երթում ըրերեի։ Ու ըսի որ ձեզի հետ ըրած ուխտս հավիյան բիդի չավրեմ։ Եվ այս երկրի բնակիչներուն հետ դաշնակցություն մի ենեք, անոնց սեղանները փլցուցեք, բայց դուք իմ խոսքիս հնազանդություն չերիք, ինչու համար այս բանը արիք, ես ալսի, զանոնք ձեր արջևեն բիդի չվրնդեմ, հաբա անոնք ձեզի թշնամի ու անոնց աստվածներ նալ ձեզի որոգայտ բիդի ելան։ Ու երբ դերոջ հրեշտակը բոլոր Իսրայելի որդիներուն այս խոսքերը ասավ, ժողովուրդը ձայնը վերցնելով լացավ, և այն դեղին անունը բոքիմ կոչեցին ու հոն դերոջը զոհ մատուցին։ Ուրեմն տեսանք դարձյալ դերոջը հրեշտակը ելավ և գաղգաղա է, որ նշանակում է գլորվել, օրինակ ասենք անիվին ասում են գաղգաղ, գաղգաղա գլորվել, բոքիմն էլ գրված է դակը լացել, լացողներ։ Ուրեմ գլորված էին մարդիկ, հավատքից ընկած էին և լացեցին իրենք, իրենց առաձի համար։ Եվ դերոջ հրեշտակը գաղգաղայե բոքիմ ելավ և ասավ, ձեզ Եգիպտոսե հանեցի և ձեզ այն երկիրը բերի, որու համար ձեր հայրերուն երթում ըրերեի ու ասի որ ձեզի հետ ըրած ուխտս հավիդյան բիդի չավրեմ։ Շատ զորավոր խոսքեր են այս խոսքերը, շատ զորավոր, խորհրդավոր խոսքեր են սրանք։ Եվ եթե մենք սա չսերդենք, վրայից գարտանգու անցնենք, ոչ մի բան էլ չենք սովորի։ Եվ մենք որքան որ կարողանանք առաջ դիմել Քրիստոսը ճանաչելու մեջ, այնքան մեր հավատքը զորավոր կլինի և մենք հավատքի կյանքի մեջ այնքան ուրախ կլինենք։ Որքան որ մենք Հիսուսի հետ ծանոթանանք իր խոսքի միջոցով, մենք տեսնենք ինքը ով է, ինչեր է արել, ինչ պիտի անի, մենք այնքան զորավոր կլինենք, կզինվենք Աստծո խոսքով և այնքան էլ ուրախ կլինենք։ Այլևս այնպիսի մի բան չի լինի, որ մեզ կարողանա Քրիստոսից անջատել։
Ուրեմն հարգ են, որ այս խոսքերին մենք որոշ ուշադրություն դանք։ Նախ եւ առաջ դերոջ հրեշտակը ասավ, «Ձեզ Եգիպտոսը հանեցի»։ Մենք գիտենք ով հանեց Եգիպտոսից ժողովուրդը, Աստված հանեց, չէ՞, Աստված։ Բայց այս հրեշտակը ասում է, «Ձեզ Եգիպտոսը հանեցի»։ Ես անցյալ անգամ էլ մի թեթև հիշել էի, էլի գարտանք, Ելից 23 գլխից կարտանք, Ելից 23 եւ 20 համարը Ահաքու արջևետ հրեշտակ մը գղրգեմ, որ քեզ ջամպու մեջ բահբանե։ Ու իմ բադրաստած տեղը ստանի քեզի։ Անգես գուշացիր, անոր խոսքը մը դիգրե, անոր աննազան մի ելլար, վասնզի անիգա ձեր հանցանքը բիրի չները։ Որովդև իմ անունս անոր ռա է։ Բայց եթե ուշադրությամ անոր խոսքը մդիկ ընես, ու իմ բոլոր ըսածս ընես, այն ադեն կու թեշնամիներուտ թեշնամի բիդի լամ, և կու հագարագորդներուտ հագարագորդ, կանզի իմ հրեշտակս կու արջևետ բիդի երտա։ Զորավոր խոսքեր են, զորավոր մի հրեշտակ, որին մի այն Աստված անունը կարող է ստալ, ուրիշ ոչինչ։ Եվ սա Հիսուս Քրիստոսն է, մեր սիրելի Փրկիչը, հին գդագարանի ժամանակ, նախքան իր մարմնարությունը։ Գարտանք Ելից 14 գլխից, Ելից 14, Եվ ասված, եւ Աստծո հրեշտակը, որ Իսրայելի բանակին արջևեն գերտար, ելավ ու անոնց յետևը գնաց։ Հիմա չէ որ ամբիսյունով առաջնորդվում էին, դերոջ հրեշտակը առաջնորդում էր իրենց, ամբիսյունով, գրագեսյունով։ Ու երբ որ եգիպտացիները հալածեցին, ինքը արջևից, Իսրայելի զորքի ժողովրդի արջևից ելավ եւ գնաց յետևի կողմը, եւ ամբողջ գիշեր նրանց լույս տվավ, բայց եգիպտացիները խավարի մեջ էին, եւ նրանք չկարողացան մինչեւ առավոտ, ամբողջ գիշեր քայլեցին, մինչեւ առավոտ չկարողացավ եգիպտական զորքը մոտենալ։ Մի ուրիշ համար էլ գարտամ, Ելից 32-ը, եւ 34 համարը։ Ուստի հիմա գնա, ասվածը սա Մովսեսին, ժողովուրդը այնտեղը դար, զորքեզի եսի, ահա իմ հրեշտակս կու արջևետ պիտի երթա։ Երոջ հրեշտակը միշտ նրանց արջևից գնում էր և առաջնորդում էր, ուր որ պիտի երթան։ Դասնչորս համարը գարտամ, 33-րդ գլխի, երկրորդ համարը գրտամ, և կու արջևետ հրեշտակ մը պիտի գրգեմ, ուրեմն տեսնում ենք, բազում դեղեր գրված է, 14 համարը, անիկա ասավ, իմ ներկայությունս քեզի հետ պիտի երտա, ու քեզ պիտի հանգստացնեմ։ Աստված ասում է Մովսեսին, իմ ներկայությունս քեզի հետ պիտի երտա։ Ինչ է այդ ներկայությունը, եթե ոչ դերոջ հրեշտակը։ Իմ ներկայությունս, my presence, իմ ներկայությունս, դերոջ հրեշտակը Աստծո ներկայությունը ունի, Քրիստոս Աստծո ներկայությունը ունի, դրա համար ասեց, ես եւ Հայրը մեկ ենք։ Լավ, շատ չգնանք, դրա հետևից ժամանակը շահենք, ուրեմ դերոջ հրեշտակը Եգիպտոսից ինքը հանեց, և դերոջ հրեշտակը ասավ, ձեզ Եգիպտոսը հանեցի,
Եվ գիտենք, որ այդ վեմն էլ, որ գնում էր նրանց է, չէ, եվ այդ վեմը Քրիստոս էր, նրանք խմում էին այդ վեմից, որ նրանց է դեր գնում, եվ այդ վեմը Քրիստոս էր, վեմը Քրիստոս էր, ժայրը Քրիստոս էր, այդ ժայրից բխած ջուրը Սուրբ Հոգին էր. Այստեղ ուրիշ բաներ էլ ասեց, ասա, ձեզ Եգիպտոսը հանեցի և ձեզ այն երկիրը բերի, որու համար ձեր հայրերուն երդում ըրերեի, ձեր հայրերին երդում էի արել, որև է հասարակ հրեշտակ չի կարող երդում անել, երդում անելը դա մեծ բան է, և Հիսուս ասեց երդում մի արեք, ոչ ձեր վրա, ոչ երկինքի վրա, և հրեշտակ ասում է, ես երդում էի արել, երդում էրի ձեր հայրերուն, գարտանք այդտեղից, դեսնենք ինչ է այդտեղ։ Ուրեմն, ելից 22 գլուխը դարձյալ, ելից 22, դասնվեց համար, ներողություն, ելից չէ, ծննդոց 22-ը, ծննդոց 22-ը, և 16 համար, և դերոչը հրեշտակը երկրորդ անգամ երկինքեն Աբրահամի գանչեց ու ասավ, իմ անձի սրա երդում էրի, գսե դերը, որով է դև այն բանը էրիր ու ինձի համար մեկ հատիկ որդվույթ չխնայեցիր։ Ուրեմ, ով էր երդում անողը, և դերոչը հրեշտակը երկրորդնակամ Աբրահամին կանչեց, և ասավ, իմ անձի սրա երդում գնեմ, դերոչը հրեշտակը իր անձի վրա երդում է անում, և ասավ, երդում էրի գսե դերը, այստեղ դեր հիշվեց, դերոչը հրեշտակը դեր հիշվեց, որը Եհովա է ասեցինք, ըստ բնագրի։ Հիմա այս համարը ժամանակին Բողոս Արաքյալը այստեղից վերցրեց և մեզի ներգրավեց Եբրայեցի թղթի մեջ, դեսնենք այնտեղ ինչ է գրված, Եբրայեցի 6-րդ գլուխ 13 համար։ Վասնձի երբ աստված Աբրահամի խոստմուն կրավ, որով էդև իր մե մեծ չգար, որ անոր վրա երդում ներ, իր անձին վրա երդում ըրավ, ուսավ, այո, որտնելով բիդի որտնեմ կեզ, ու շատցնելով բիդի շատցնեմ կեզ, և այսպես համպերելով Աբրահամը խոստմունքի հասավ, կանզի մարդիկ իրենց մե մեծին վրա երդում գնեն, ու անոնց բոլոր հագարագությանը հաստատ վջիր դվողը, հաստատ վջիր դվողը երդումն է։ Ուրեմ դեսնում ենք, որ ժամանակին Բողոս Արաքյալ այս, որ գրեց Եբրայեցի թուղթը, ինքը իրենի չհնարեց, դա դերոջի խոսքն է, հին գդագրանից արավ ու բարձաբանեց, որպեսի մենք կարտանք, բահասկանանք։ Ուրեմն իմ անձիս վրա երդում էրի իսավ հրեշտակը, որ կեզ այսպես որտնելով բիդի որտնեմ։ Վասնձ երբ աստված Աբրահամի խոստմուն կրավ, չի ասում, որ դերոչ հրեշտակը երդում էրավ, աստված երդում էրավ, ուրեմն այդ դերոչ հրեշտակը աստված էր, ուրեմն Քրիստոս աստված է, սա ստեղծված մի հրեշտակ չի կարող լինել, ոչ Միքայելը, ոչ Գաբրիելը, ոչ մեկը, ոչ Սերոպե, ոչ Քերովպե, բայց մի միայն Քրիստոսը։ Ուրեմն երդում էրավ,
Եվ այսպես համբերելով Աբրամը խոսմունքի ասավ, համբերեց, որպեսի գադարվի դա, մեզ էլ պետք է, որ մենք համբերենք, կանզի մարդիկ իրենց մեծին վրա երդում գնեն, փոքր ժամանակ ասում ենք հորս արև, չէ, մարդիկ իրենից մեծի վրա, և քանի որ Աստուծ մեծ մեղը չգար, քանի որ հրեշտակից մեծ մեղը չգար, իր անձի վրա երդում հրավ, չէ, մենք այդպես կարդացինք, չէ, ձեր հայրերուն երդում հրի, հրերեի, իր անձի վրա երդում հրավ, ուրեմն մարդիկ իրենցից մեծի վրա երդում են անում, և անոնց բոլոր հագարագության հաստատ վջիր դվողը երդումն է, ինչու համար երդում արեց, այստեղ գրված է դարձյալ, 17 համարը 6-րդ գլխի, որով Աստված իր խորուրդի անփոփոխ լինելը, էլ ավելի ցուցունել ուզելով խոստմունքի ժառանգավորներուն, երդումը մեծ ծկեց, որպեսի երկու անփոփոխելի բաներով, որոնցով անգարելի է Աստծո ցուց զրուցել, հաստատուն մխիտարություն ունենանք մենք, որ աբաստանեցինք մեր առջև դրված, աբաստանել Հիսուսն է, մեր առջև դրված հույսը ամուր բռնելու։ Որպեսի ամեն տեսակի գասկացները վերանան, երդում արեց, որպեսի երկու անհագարագելի բաներով, որով անհնարին է, որ Աստված սուրով, ինչ էր երկու բաները, առաջինի երդումը, երդում արեց, հետո երկրորդն էլ խոստացավ անսուդն շրտունքներով, ոնց որ թե ասի Աստված խոստումը արեց, հետո պլիզ խնդրում եմ հավատացեք Աստծո իմ խոսքիս, երդվում եմ, իմ խոսքիս հավատացեք, և մենք որքան վստահություն պետք է ունենանք Աստծո խոսքի վրա, և վայ են մարդկանց, որոնք կասկածում են Աստծո խոսքի վրա, դա ամենամեծ մեղքերից մեկն է, կասկածել Աստծո խոսքի վրա. Ուրեմն հրեշտակը ասում է, ես երդում հրերեի, երդում հրավ, և իրենից մեծ մեկը չգար, որպեսի իրենք վստահ լինեն, ասում է, ձեզ Եգիպտոսից հանեցի, այն երգիրը բերի, երդում էլ արեցի, որ դուք վստահ հավատակ իմ խոսքիս և հավատարիմ մնակ, և ու ըսի որ ձեզի հետ առած ուղտս հավիդյան բիդի չավրեմ, ու միայն հրեշտակը տեսանք, որ ինքը ոչ միայն ինքը երդում էր արել, նաև ուղտ էր արել, ուղտ էր արել, և դարձյալ մենք դիմենք մեր սիրելի եղբոր Բողոս Առաքյալին, որպեսի մեզի բացադրի Եբրայեցիս, լա մի գարտանք դարձյալ ծննդոցը, ծննդոց 15-ը, ծննդոց 15-ը գարտանք, ծննդոց 15 և 18 համարը, թե ուրիշ տեղեր էլ կան, այն նույն օրը դերը Աբրահամի հետ ուղտը հրավասելով, քու սերունդիդ տվի այս երգիրը, Եգիպտոսի գետեն մինչև մեծ գետը, այսինքն Եփրատ գետը, այն մեծ Հրեաստանը, որը դեր չգա, հիմա մի բուրգ բամն են, բայց մեծ արքայական գետինը, երգիրը պիտի լինի միջերկական ձովից մինչև Եփրատ գետը, ուրեմն Աստված Աբրահամի հետ ուղտ հրավ, քեզի դվի այդ երգիրը, Աստված Աբրահամի հետ ուղտ հրավ, և հրեշտակ ասեց, ձեզի հետ ուղտ հրի, սա նույն ուղտն է, ինչ որ Աբրահամի հետ հրավ, ձեր հայրերուն երդում հրի, ու ասի, որ ձեզի հետ հրած ուղտս հավիյան պիտի չավրեմ, այսինքն այդ ուղտը պիտի չավրվեր, քանի որ երդում էր արե ինքը,
որ պիտի չփոխվի դա։ Հիմա մենք Քրիստոսի վրա գասկացում ենք։ Չէ, կարող է բադա երբեմ փորձություններ ունենանք, չէ։ Նեոջուն, փորձություն եւ այլն եւ մտոջուն խավար մեզի դիրե եւ մենք մեր աղոտները բացեցնենք, ժողովների չգանք, չգարտանք, այսպես այնպես, փորձություն է, փորձություն։ Ինչ պիտի անենք Հիսուսի վրա, այս պիտի գասկացենք։ Նո, ոչ երբեք։ Այդ փոխվողը մենք ենք, ինքը չի փոխվում երբեք։ Ինքը հաստատուն ուղ տրավ։ Հիմա տեսնենք ինչ է ասում Եփրասիս 9-րդ գլխի մեջ Պողոս Արաքյալը, 9-րդ գլուխ եւ 15 համարը։ Եվ այսօր համար ինքը նոր ուղտի միջնորդն է, որբեսի իր մահը առաջի ուղտի ժամանակ գործված հանցանքներուն քավության համար եղածը լալով, հրավիրվածները հավիրենական ժառանգության խոստմունքը առնեն։ Քրիստոսի մահը հին ուղտի ժամանակ կատարված հանցանքների համար քավություն եղավ։ Առաջին ուղտի ժամանակ գործված հանցանքների համար քավություն եղավ, որբեսի հրավիրվածները խոստմունքը առնեն։ Խոստմունք, խոստմունքը ինչ է։ Խոստմունքը մի բան խոստանալ է, չէ՞։ Ուղտ անել է խոստմունքը։ Ինչ ուղտ արեց Աստված, ինչ խոստում արեց։ Ժառանգություն, հրեա ժողովրդին իրենց երկիրը տալ խոստացավ, մեզի հետ էլ ուրիշ բան խոստացավ Աստված։ Ուրեմն ժառանգություն խոստացավ, երդումըրի, ուղտերի, որ այդ բանը պիտի անեմ։ Քանզի ուր գդակ մըլա, հարգ է, որ գդակը ընողի մահը մեջ մտնե։ Վասնզի գդակը մերնելեն յետև հաստատ կլա, քանզի բնա վավերականություն չունենար, քանի որ գդակը անողը ողջ է։ Անոր համար առաջին ուղտնալ առանց արյունի չեր հաստատվեր։ Ուրեմն ինչ ենք սովորում այս բաներից։ Ասում է, որ ըստ օրենքի սահմանված մի օրենք կա, եթե մեկը մի բան է խոստանում, ժառանգություն է խոստանում, այդ խոստացողի մահը պետք է լինի։ Այդ խոստացողը պետք է որ մեռնի ինքը։ Մինչև որ չմեռնի ինքը, չի վավերացվի։ Մնա վավերականություն չի ունենա, չի փաստվի դա։ Դրա համար էլ առաջին ուխտի ժամանակ, որ խոստում արեց Աստված, արյունով հաստատվեց, այսինքն անասունների արյունով։ Բայց նոր ուխտի խոստումը, որ եղավ, Հիսուսը ասավ, այս գավաթը նոր ուղտ է իմ արյունովս։ Ուրեմն մեզի համար նոր ուղտը ինչ խոստացավ, ինչ խոստացավ մեզի։ Մենք ինչ խոստում ունենք։ Հավիտենական կյանքը, երգինքը, չէ, լեցու խոստումներ կան, չէ, լեցում խոստումներ։ Այդ խոստումները ով արեց մեզ համար։ Հրեշտակ ասեց, որ ձեզ հետ ուղ տարի երդում մարի, որ ես բանը անեմ, մեզ հետ ով արեց, կարևոր չէ, որ գրվի տե դերոչ հրեշտակ արեց, կամ Աստված արեց, կամ Քրիստոս արեց, մեզի եղավ այդ խոստումները, կարևոր այն է, որ խոստումը անողը պետք է մեռներ, եւ դեսանք Հիսուս մերավ, որբեսի իր արած խոստումը վավերացնի ինքը։ Ուրեմն խոստումը մեզ անողը Քրիստոս ինքն է։ Եվ ինքը մերավ, իր արյունը թափվեց, որպեսզի մեզ եղած գդակը վավերացնի ինքը։ Ինչքան գարանտի բան է, չէ՞։ Գարանտի։ Պետք է մեզի համբերություն, որպեսզի այսօր գամ քնելով խոստմունքները ժառանգենք մենք, ժառանգենք։ Եվ մենք ամուր պետք է բռնենք այն աբաստանարանը, որին մենք եկանք հասանք։
Ուրեմ դեսնում եք դերոջ հրեշտակը մեր արջև ինչեր բացեց։ Ուրեմ մի քիչ էլ առաջ գնանք, այս անգամ մենք վերցնենք Մաղաքյայի մարգարեությունից, Մաղաքյա, և երրորդ գլուխը։ Այնտեղ գրված է երրորդ գլուխ առաջին համար, ահա ես իմ դեսպանս կղրգեմ, ու իմ արջևս ճամպա պիտի պատրաստե։ Եվ ձեր փնտրած դերը, այսինքն, ուխտին հրեշտակը, որ ու գահավնիք, հանգարձ իր դաջարը պիտի գա, ահա գուկա, կսե զորաս դերը, ու անոր գալուն օրը, ով գրնա դիմանալ։ Հետաքրքիր մարգարեություն է Մաղաքյան, մի քիչ բարձաբանենք, այստեղ ինչ ասեց, ահա ես իմ դեսպանս կուղարգեմ, ով է ասողը, ահա ես իմ դեսպանս, դեսպան ում դեսպանն էր, Հիսուս Քրիստոսի չէ, դեսպանը ով էր, Հովանես Մգրդիչն էր, ահա ես իմ դեսպանս կղրգեմ, գարտանք այդ տեղերից, տեսնենք որտեղ է գրված, Մատթեոս 11:10-ը, եթե գարտանք, Մատթեոս 11:10-ը, Վասնզի ասիգա է, որ ու համար գրված է, ահա ես իմ դեսպանս կղրգեմ, քու երեսիդ արջևեն, ու քու ճամպատ պիտի պատրաստե քու արջևդ։ Եվ հետո Հիսուս ավելացնում է, ճշմարիտ կսեմ ձեզի գիներեն ձնասներեն, ձնասներում մեջ Հովանես Մգրդիչ են մեծը ելած չէ, սակայն երկինքի թագավորությանը մեջ ամենեն բզդիկը անգե մեծ է։ Սա էլ էդա կրքիր խոսքեր են, չէ սրանք։ Ուրեմն երկինքի թագավորության մեջ ամենափոքրը նրանից մեծ է։ Ինչու համար է մեծ։ Մինքը արժանիքներ ունի, որ մեծ է, ասին լավ գյանք ունի, հոգևոր գյանք ունի, չէ, այդ չէ։ Ճշմարիտ կսեմ, գիներեն ձնածներուն մեջ, ուրեմն մարմինեն ձնածը մարմին է, հոգին ձնածը հոգի չէ, գիներեն ձնածի, ասիկեն Հովանես Մգրդիչը Եղիսաբեթի ծնավ, բայց մենք ումից ծնանք, մեր մամայի անունները չդանք, մենք Սուրբ Հոգիից ծնանք, չէ, որպես հավատացյալներ։ Դրա համար էլ գիներեն ձնածներու մեջ Հովանես Մգրդիչը մեծ մեկը չէ ելած, ինչի է մեծ, որտեղ դերոջը արջևից գնացողն է, նախագարաբետն է, Քրիստոսը ներգայացնողն է ինքը, դեսպանն է։ Դեսպանը շատ կարևոր է, դեսեք Մաղաքյայի մեջ դարձյալ գարտամ, ահա ես իմ դեսպանս կխրգեմ, երրորդ գլխի մեջ գրված է, որ 7 համարը, քանզի քահանային շրտունքները գիտություն պահելու են ու մարդիկ անոր բերնեն օրենքը փնտրելու են, քանզի անիկա զորած դերոջը դեսպանն է։ Եվ որ ասում են քահանան իր շրտունքները գիտություն պահելու են, ծիսական քահանաների մի գնացեք, դուք ինքներդ քահանաներ եք, մենք իր արյունովը մեծ ձախու արավ և մենք քահանաներ ու թագավորներ եղանք, չէ, ուրեմ մենք դերոջը դեսպաններն ենք, ուրեմ կարևոր բան է, ինքը դեսպան եղավ, նախագարաբետը, սակայն երկինքի թագավորությանը մեջ ամենեն բզդիկը անգե մեծ է, որովհետև մենք Քրիստոսի մարմինին և արյունին հաղորդ եղանք, մենք հարս եղանք, այդ պատճառով մենք թագավորության մեջ ավելի բարձր դեղ ունենք։ Ուրիշ մի համար գարտանք, Եսայի 40 և երրորդ համարը, 30-ը, 40-ը Եսայի, տեսնենք այնտեղ ինչ է գրված։
Անաբադի մեջ կանչողին ձայնը, չէ որ Հովհաննես Մեկրտիչ անաբադում էր, չէ, դերոջը ճամպան պատրաստեցեք, ու ամայության մեջ մեր Աստուն համար շավիվ շտկեցեք, ամեն ձոր պիտի բարձրանա, և ամեն լեր ու բլուր պիտի ցածնա, ու ձուրը պիտի շտկվի, ու խորդուբորդ տեղերը հավասար պիտի լան, ու դերոջը փառքը պիտի հայտնվի, և ամեն մարմին մեկ տեղ զանիգա պիտի դեսնե, քանզի դերոջը բերանը խոսեցավ։ Ուրեմն դերոջը փառքը պիտի երևնա, նախագահարապետը ճամպան պիտի պատրաստի, խորդուբորդ բաները պիտի վերնան, և ինչպես ասեց, «Աբաշխարեցեք, երկինքի տակավորությունը մոտեցած է»։ Եվ դերոջը փառքը պիտի երևնա, պիտի հայտնվի, ու ամեն մարմին մեկ տեղ պիտի դեսնի։ Այն դերոջը հրեշտակը, որ առաջնորդեց Իսրայելը հին ուխտի ժամանակ, հիմա դերոջը փառքը պիտի գա և ամեն մարմին պիտի դեսնի։ Եվ նախքան իր գալը Հովհաննես Մկրտիչը ղրգվեց, որպեսզի նրա առջևի ճանապարհ պատրաստի։ Ահա ես իմ դեսպանս կղրգեմ։ Ով էր այդ դեսպանը? Հովհաննես Մկրտիչը, ում համար էր վկայում? Մաղաքյան ասում է, ու իմ առջևս ճամպա պիտի պատրաստե, և ձեր փնդրած տերը, ով էր այդ տերը, այսինքն ուխտին հրեշտակը, որ ու գահավնիք, դերոջը հրեշտակը, որ ու գահավնիք, հրյաները հավանում էին, նրա այդ դերոջը հրեշտակի մեջ տեսնում էին Քրիստոսը, Մեսիան էին տեսնում իրանք։ Որու գահավնիք։ Ուրեմն Հովհաննես Մկրտիչը ինքը դեսպան եղավ, որպեսի Քրիստոսի առջևից գա։ Երբ եկան Հովհաննես Մկրտիչին հարցերին, դու ով ես, և ասեցին, այդ մարգարեն ես, այս ես, այն ես, ասեց, չեմ, բա ասեցին, ով ես դու, քեզ համար ինչ ես ասում։ Եվ ինքը ասավ, Հովաննու առաջին գլուխ 23 համարը, ես անոր ձայնն եմ։ Հովհաննես Մկրտիչը Քրիստոսի ձայնն էր։ Շատ հետաքրքիր է։ Սկիզբին էր բանը, և բանը Աստոքով էր, և բանը Աստված էր։ Բանը լոգոսն է, կամ խոսկն է, և բանական խոսկն է։ Եվ բանը մարմին եղավ։ Քրիստոս Աստծո ձայնն էր, ինքը մարմին եղավ ու մեր մեջ բնակեցավ։ Լոգոսը Աստծո ձայնն էր, որ մարմին առավ և եկավ աշխարհ։ Եվ իր առջևից դեսպանը ղրգեց, որը վկայեց, թե ինքը նրա ձայնն է։ Հիմա մենք ով ենք, եթե մենք վկայում ենք Քրիստոսը, մենք Քրիստոսի ձայնն ենք, չէ, մենք Քրիստոսի ձայնն ենք։ Եվ Իսուսը ասավ, այն, որ ձեզի ընդունի, ինձ կընդունի, և այն, որ ինձ կընդունի, ինձ ղրգողը կընդունի, այն, որ ձեզ չի ընդունում, ձեզ ղրգողին չի ընդունում, նույն ձևով, և այն, որ մերժում է մեզ, Քրիստոսին է մերժում, այն, որ Քրիստոսին է մերժում, Հայրն է մերժում։ Ուրեմն մենք Քրիստոսի ձայնն ենք, և որ մենք վկայում ենք մարդկանց։ Ուրիշ մի հետաքրքիր բան էլ գա, և որ Իսուսին բռնեցին և Պիլատոսի առջև դարան, Պիլատոս իմացավ, որ Հիսուս Գալիլեայից է ինքը։ Եվ ինքը, քանի որ Գալիլյան գտնվում էր
Հերոդեսի իշխանության տակ, եւ այն օրերը ինքը Երուսաղեմում էր, Հիսուսին ուղարկեց Հերոդեսի մոտը, եւ Հերոդես շատ ուրախացավ, որ հիմա Հիսուս մի հրաշք պիտի անի ու ինքը պիտի դեսնի։ Շատ բաներ հարցրեց, բայց Հիսուս ամենևին լուր մնաց։ Ինչու լուր մնաց, որովհետև ինքը Հիսուսի ձայնի եղող Հովհաննես Մկրտիչի գլուխը գդրել էր։ Դրա համար էլ Հիսուս անձայն մնաց, նրա առջև չխոսեց ամենևին։ Եվ հետո հերովդես տեսավ, չի բադասարում Հիսուս, ետ ուղարկեց։ Եվ ձեր փնդրած դերը ուխտի նրեշտակը, հանգարց իր դաջարը պիտի գա։ Եվ ձեր փնդրած դերը, այսինքն ուխտի նրեշտակը, հանգարց իր դաջարը պիտի գա։ Եգողը ով է ուխտի երեշտակը, մենք գնում ենք, չէ, ուխտի երեշտակի հետքերով ենք գնում։ Հանգարդ իր դաջարը պիտի գա, հրյաներին առաջնորդեց, վերջացավ, հիմա նոր գդագարանի ժամանակ մարմին առած այդ հրեշտակը, Եհովան ինքը պիտի գա, որպեսի խաչի վրա մեռնի։ Հանգարդ իր դաջարը պիտի գա, և դեսանք, երբ որ Հիսուս մանուկը դաջարը բերին, և այդտեղ Սիմյոն Ձերունին գար, չէ, այդ մարդը, որ Սուրբ Օգնից հայտնված էր, իրեն գիր գարավ, օրհնեց, ծնողները օրհնեց և այլն, և ինքը մարմին առած այդ տերոջ հրեշտակը Հիսուս Քրիստոս անունով աշխարհ եկավ, իր դաջարը եկավ։ Եվ ձեր փնդրած դերը ուխտի նրեշտակը, հանգարց իր դաջարը պիտի գա։ Եսայի 62:11 համարը գարտանք։ Եսայի 62։ Եսայի 62 եւ 11 համարը։ Ահա դերը մինչև երկրի ծայրերը լսել դվավ։ Սիոնի աղջիկան ասեք, ահա քու փրկիչդ, քուքա։ Ահա նոր վարձքը իրեն հետ է, ու գործերու հատուցումը իր առջև է։ Ահա Սիոնի աղջիկը Երուսաղեմի բնակիչներն են, ավետիս է դալիս, պիտի գա, ահա քու փրկիչդ, ում փրկիչն ես, ա, ճիշտ մեր փրկիչն է, բայց հին գդագարանի ժամանակ Իսրայելի փրկիչն էր։ Եվ դա Եհովա Աստվածն էր, որտև Եհովան փրկիչ Աստվածն է։ Ահա քու փրկիչդ քեզի գուկա, անոր վարձքը իրեն հետ է։ Եվ Հայտնության 22-րդ գլխի մեջ գրված է, որ այս շուտով գուկամ, ու իմ վարձքս ինձ հետ է, ամեն մեկուն իր գործերուն անմատ հարդուսանելու։ Այստեղ հաջորդ գլուխի մեջ է 63-ը, Եսայի, հետաքրքիր մի համարներ էլ գան այստեղ, գարտան բեսեզի։ Յոթ համարից կարտամ, դերոջը ողորմությունները, դերոջը գովությունները պիտի հիշեմ, դերոջը բոլոր մեզի երասներուն համեմատ, և այն շատ բարիքներուն համեմատ, որոնք իր գտությունովը և առատ ողորմությունովը Իսրայելի դանը ըրած է։ Քանզի Եսավ, իրավցնե անոնք իմ ժողովուրդս են, սուտ չելելու որդիներ են, ու անիկա անոնց փրկիչ եղավ, Աստված անոնց փրկիչ եղավ, անոնց ամեն նեղություններուն ադեն նեղություն քաշեց, և իր երեսին հրեշտակը զանոնք ազատեց, երեսին հրեշտակը Փանուել, իր սիրովը ու գտությունովը զանոնք փրկեց, և զանոնք վերցուց ու հին ժամանակին բոլոր օրերուն մեծ զանոնք գրեց։
բայց անոնք աբստամբ պեցան ու անոր Սուրբ Հոգին բարգացուցին։ Անիգայել դարձավ անոնց տեշնամի եղավ ու ինք անոնց հետ պատերազմ մրավ։ Այնուհետև առաջվան օրերը ու Մովսեսը եւ անոր ժողովուրդը հիշեցին եւ ասեցին. Ուր է Անիգա, որ իր հոդին հովիվովը զանոնք ծովեն հանեց։ Ուր է Անիգա, որ անոնց մեջ իր Սուրբ Հոգին դրավ, իր փառավոր բազուկը Մովսեսի աջ ձեռքին հետ պտծուց, իրեն հավիգենական անուն վաստակելու համար, անոնց առջևեն ջուրերը բադրեց, ու զանոնք անդունդներեն առանց սայելու անցուց, պատկերը, կարմիր ձովը ջեղկվեց և դուրս ելավ։ Ժողովուրդը հիշեց անցյալը։ Անիգա անոնց փրկիչ եղավ։ Ո՞վ եղավ փրկիչ։ Դերոջ հրեշտակը։ Անոնց ամեն նեղություններուն ադեն նեղություն քաշեց։ Եվ իր երեսին հրեշտակը զանոնք ազատեց։ Բայց անոնք ավստամբեցան ու անոր Սուրբ Հոգին բարգացուցին։ Անիգայել դարձավ անոնց թշնամի եղավ ու ինք անոնց հետ պատերազմ մրավ։ Դեսեք մի ուրիշ համար գարտամ ձեզի Անգեի մարգարեությունից, որովհետև Աստծո խոսքի նկատմամբ կասկածներ ունեին իրենք, միշտ կասկածում էին, Աստված մեր մեջ է, Աստված մեր մեջ է։ Անգե երկրորդ գլուխ և հինգ համարը, ինչպես ձեր Եգիպտոսե ելած Ադենը ձեզի հետ խոսք կապեցի, կարծես ագրիմենտ էր արի Աստված, չէ՞ որ ասեց երթում արի և ձեզի ուղ տարի և իր անձի վրա երթում արեց, դաբլ, որ կասկած չլինի։ Ձեզի հետ խոսք կապեցի, իմ հոգից ձեր մեջ կգենա մի վախնակ, իմ հոգից ձեր մեջ կգենա, իրենք կասկածում էին, որ Աստված թողեց իրենց, բայց Աստված չթողեց երբեք, Աստված մեզ է պիտի չթողնի երբեք, մենք հավատարիմ մնանք միջև վերջը։ Այնուհետև առաջվան օրերը հիշեցին, Մովսեսը և անոր ժողովուրդը հիշեցին և ասեցին, ուր է Անիգա, որ իր հոդին հովիվովը զանոնք ծովեն հանեց։ Ուր է Անիգա, այսինքն դերոջ հրեշտակ ուր է, որ իր հոդին հովիվովը, հոդը Իսրայելն էր, հովիվը Մովսեսն էր, իր հոդին հովիվովը հանողը, ասում են ուր է դերոջ հրեշտակը։ Ուր է Անիգա, որ անոնց մեջ իր Սուրբ Հոգին դրավ, իր փառավոր բազուկը Մովսեսի աջ ձեռքին հետ պտծուց։ Եվ ձեր փնտրած դերը, այսինքն ուխտին հրեշտակը, որու կհավնիք, նրանք հավանում էին նրան, փնտրում էին նրան։ Ահա իր դաջարը գուկա, իր դաջարը պիտի գա։ Եվ Հիսուս ծնվավ և եկավ, դաջարի եկավ և անոր այստեղ երկու գալուսներն էլ մենք տեսնում ենք, հանգարդ իր դաջարը պիտի գա, ահագուկա գսե զորաստերը ու անոր գալուն գալուսինորը ով գրնա դիմանալ և անոր երևնալուն ադենը ով գրնա գայնիլ, այս է երկրորդ գալուստն է։ Եսայի 47 և 4 համարից պիտի գարտամ, Եսայի 47 և 4 համարը։ Մեր փրկչին անունը Եհովա Սաբաոթ է, Անիգա Իսրայելի Սուրբն է։ Մեր փրկչին անունը հինգ դագարանի մեջ։ Մեր փրկչին անունը Եհովա Սաբաոթ է, այսինքն Եհովա
սաբավով դեր զորությանց կնշանակե, զորությունների դերը։ Մեր փրկչին անունը Եհովա Սաբավոֆթ է։ Այս փրկիչը 5 դագարանից եկավ։ Եկավ եւ Եսայան էլ ասեց. Ասեք Սիոնի աղջիկան, ահա քու փրկիչդ կուգա։ Ո՞վ էր այդ փրկիչը, Եհովան էր ինքը։ Ուրեմն Քրիստոսը որ եկավ, ծնավ, Եհովան էր որ եկավ։ Կարասուն 3-3-ը, կանզի եսկու դեր աստվածըդ, Իսրայելի սուրպը կու պրգիչը դեմ, ամբողջ 5 դագարանի մեջ, եղբայրներ քույրեր, եթե ուշադիր լինենք, բոլոր Քրիստոսն է խոսողը։ Հազարավոր նախադասություններ կան, որտեղ ասվում է, որ դուք պիտի գիտնաք, որ ես եմ ձեր Տեր Աստվածը։ Այն օրը պիտի գիտնաք, որ ես եմ ձեր Տեր Աստվածը։ Եվ դա ինքը Քրիստոսն է։ Կանզի ես քու Տեր Աստվածը դեմ, Իսրայելի սուրպը, քու փրկիչը դեմ, ահա քեզի գուկամ։ Քեզի գուկամ։ Եվ մենք մի ուրիշ համարգարտանք Զաքարիայի մարգարեությունը 9-րդ գլուխ։ Մեծապես ուրախացիր, ով Սիոնի աղջիկ, ծնդությամբ աղաղակե, ով Երուսաղեմի աղջիկ, ահա քու թագավորդ, փրկիչը ոչ միայն փրկիչ է, նաև թագավոր է, ահա քու թագավորդ քեզի գուկա, անիկա արտար ու փրկիչ է, հեզ է, ու իշու վրա հեծած եւ իշու ձակի ավանագի վրա։ Մենք նույն համարները գարտում ենք Մատթեոսի ավետարանի 21-րդ գլխի մեջ։ Ուրեմն մենք տեսանք, թե ինչպես Տերոջը հրեշտակը, ինքը գամած 5 դագարանի փրկիչն էր, ինքը Եհովան էր, եւ գամած եկավ, ահա դաջարը գուկա, որին կհավանեք, եւ մենք տեսանք Հիսուս Քրիստոսը աշխարհ եկավ։ Դրա համար ասում ենք, մենք այդ հրեշտակը ուրիշ մեկը չի կարող լինել, եթե ոչ Քրիստոսը իր մարմնարությունից առաջ։ Ուրեմն մեզի մնաց հիմա Տերոջը հրեշտակի մասին որոշ, մենք գաղափար ունեցանք, չէ՞, Եթե մենք ավելի խոր ուսումնասիրենք, կսեփականացնենք մեզի, եւ մենք շատ ուրախ կլինենք։ Հիմա մեզի մնում է 8-րդ գլուխը, որտեղ որ եղբայրն էլ գարտած, որ տեսանք, որ այնտեղ քահանայեբեդը գար եւ այլն, ինչ որ գարտացվեց, մենք արդեն մեր ժամանակը սպարվեց, մենք հաջորդ անգամ պիտի խոսենք այդ մասին, որոշ այնտեղ էլ խոսելիք բաներ կան, բայց Տերոջ հրեշտակի մասին կարևոր բաները մենք արդեն որոշ հիշեցինք ձեզ հետ այս կանը։ Ուրեմն մենք ինչ եմ անում անել, ամուր բռնել այն շնորհքը, Հիսուսին փարիլ։ Եվ փոխանցել ուրիշին Հիսուսին, որպես Տերոջի դեսպանները, նրա ձայնը, որպեսի մարդիկ էլ այդ սկանչերի Հիսուսը գտնեն և փրկվեն։ Դերը օրհնի եղբայրակցությունը իր պարգի համար, ամեն։